Հարգելի խորհրդարան, հարգելի գործընկերներ, քանի որ գործընկերներս արդեն մանրամասն ներկայացրեցին, թե այս նախագիծը ինչի մասին է, տվյալներով, թվերով, նաև հարցերի ժամանակ, ես ուզում եմ քաղաքական բաղադրիչից խոսել, տեսեք ինչ է տեղի ունենում։ Արտակարգ դրության իրավական ռեժիմի ժամանակ, երբ որ երկրում համավարակ է, համավարակի թվերը չեն նվազում, և խորը առողջապահական, սոցիալ-տնտեսական ճգնաժամի մեջ ենք, իշխանությունը նախագիծաբերել, որ գույքահարկը թանկացնի, քաղաքացիների վրա հարկային բեռը թանկացնում է։ Երևանի քաղաքապետը ուերց է հղում, մեսիջ է տալիս շուկային, ասում է՝ գույքը էժանանալու է, դա մար հիմա ինչ կարանք, եկեք ծախենք։ Ոնց կարելի է նման ուերց տալ տնտեսությանը, որից հետո իշխանությունն էլ գալիս է, ասում է՝ եկեք գույքահարկը թանկացնենք, անշարժ գույքի շուկային հարվածենք, բանկային համակարգին հարվածենք, բայց ամենակարևորը քաղաքացիներին հարվածենք, որի ասում քաղաքացիները աղքատանալու են։ Հիմա ինչու է իշխանությունը սա անում համավարակի ժամանակ։ Համավարակի դեմ պայքարի շրջանակներում սա տեղավորվում է, թե ոչ։ Մնա ոչ։ Հիմա է անում, որովհետև ազգային ժողովի առջև վստահ եմ մարդիկ կգային ցույց կանեին, որովհետև իրանց հարկային բեռը թանկանում է, իրանց հարկային բեռը մեծանում է, աշխարհը չգիտի այս ճգնաժամից ոնց է դուրս գալու, երբ է դուրս գալու, ինչ տնտեսությունով է դուրս գալու, Հայաստանը չգիտի ինչ անշարժ գույքի շուկա է վերցում ունենալու, ինչ փլատակներ է լինելու տնտեսության մեջ, իշխանությունը հարկային բեռը թանկացնում է։ Ժողովուրդ, այս նախագիծը ամենալավ բանը, որ կարա կանեք, կարաք վերցնեք ու իրան տանեք շուտ, հետ տանեք։ Քաղաքական մեծամասնությունը կարա տապալի, դուք ունեք այդ հնարավորությունը, կարա քվեարկեք, այն չընդունվի։ Բայց այս նախագիծը մեծ հարված է մեր պետությանը, մեր տնտեսությանը այս պայմաններում, որովհետև այս պայմաններում նախ ժամանակավորեպ է, քննարկելու հնարավորություն չկա, արտահերտ նիստ է, համավարակ է, և պանդեմիայի ժամանակ ամենակարևոր ուղերձը քաղաքացիներին, որ սիրելի քաղաքացիներ, այո, դուք հիմա աղքատացած եք, դուք հիվանդանում եք, բուժվում եք, բազմաթիվ մահեր կան, տնտեսությունում ներդրումներ չկան, խայտառակ վիճակ է, բայց մենք էլ որոշել ենք ձեր անշարժ գույքը թանկացնենք։ Մարզերում, աղետի գոտում, որ տարիներով չի եղել գույքահարկ, գույքահարկը ձեր արտահայտելևս կլինի, ձեր հարկային բեռը, սիրելի քաղաքացիներ, թանկացնում է գործող իշխանությունը։ Այս սրա մասին է պետք մտածել և ուղերձներ տալ իշխանությանը, բայց այդ ուղերձներ տալու հնարավորություն չկա, պարոն Օյակիմյանը ժպտում է դիմակի տակից։ Հնարավորություն չկա այդ ուղերձները տալու, որովհետև հնարավոր չի գալ ցույց անել այստեղ կամ ինչ-որ ձևի բողոքի ձայնը հնչեցնել։ Իսկ դուք անում եք շատ վատ բան այդ ժամանակաշրջանում։ Լուսավոր Հայաստանը դեմ է քվեարկելու քաղաքացիների հարկային բեռը ավելացնող այս նախաձեռնությանը և խորհուրդ ենք տալիս հետ տանել։